Այժմ խոսենք ընդդեմ նրանց, ովքեր ասում են, թե բազում աստվածներ կան, որովհետև նույնն են անաստվածն ու բազում աստվածներ պաշտողը, ինչպես անիշխանն ու բազում իշխաններ ունեցողը, որոնք կռապաշտ են հավասարապես։ Արդ կռապաշտության մասին 3 բան կարելի է ասել։ Նախ, թե ինչու մարդիկ կռապաշտության մեջ ընկան։ Երկրորդ, քանի տեսակ կռապաշտություն կա։ Երրորդ, առարկություն ընդդեմ կռապաշտների։ Առաջինի մասին իմանալու է, որ բազում և զանազան են կռապաշտների մոլորության պատճառները։ Առաջին պատճառը սաստիկ կսկիցն է սիրելիի մահվան վրա, ինչպես ասում է Սողոմոնն իր իմաստության գրքում. հայրը ստեղծեց վաղամեռիկ որդու պատկերը և իր սպասավորներին պատվիրեց երկրպագել։ Եվ այս սովորությունը շատերն ընկալեցին և կռապաշտության մեջ ընկան։ Ուրիշներն ասում են, թե Նինվեն կառուցող Նինոսը կանգնեցրեց մեռած հոր պատկերը և Բել կոչեց և նրան այնպես երկրպագեց, որ մահացու հանցանք գործած ամեն ոք այդ պատկերի մոտ էր գնում և ազատվում։ Երկրորդ պատճառը թագավորների և իշխանների հպարտությունն էր, որոնք մոռանալով իրենց տկարությունը, թույլատրեցին, որ իրենց իբրև աստվածներ պաշտեն, ինչպես Նաբուգոդոնոսորը, և իրենց պատկերները նկարել տվեցին և ուղարկեցին հեռվում բնակվողներին, որպեսզի նրանք էլ պաշտեն։ Երրորդ պատճառը փոքրերի մարդահաճությունն էր։ Նրանք կամեցան թագավորների մտքին հաճոյանալ և երկրպագությամբ ծառայել, և դա նրանց համար գայթակղություն եղավ, որովհետև նրանց մեծարելով կոչում էին անհաղորդելի անուն։ Չորրորդ պատճառը արհեստների գեղեցկությունը կամ արարածների գեղեցկությունն էր, ինչպես ասում եմ, որոնց գեղեցկությամբ զմայլվելով աստվածներ կարծեցին, նաև երկնքի լուսատուներին պաշտելով խաբվեցին, ինչպես Ռամիկը, որ չի կարողանում տեսնել թագավորին և ում զարդարված է տեսնում, կարծում է, թե նա թագավոր է։ Հինգերորդ, որովհետև որոշ կախարդներ, խաբելով զգայությունները, բնության օրենքի մեջ հրաշքներ էին գործում, և նրանք կարծեցին, որ դա Աստծո գործն է, ինչպես Եգիպտոսում գորտերին և գազաններին խաբեությամբ իբրև օձ էին ցույց տալիս, և այն, որ բնությունը դանդաղելով է կատարում, նրանք դիվական հնարքով, աճապարանքով են կատարում։ Վեցերորդ պատճառը սատանայի հպարտությունն ու նախանձն է, որը հենց սկզբից ցանկացավ աստվածանալ և այժմ էլ ջանում է բոլոր մարդկանց կողմից երկրպագվել։ Այդ նպատակով նրանք մտնում են կուռքերի մեջ և ձայն են տալիս մարդկանց, երբեմն հիվանդություն են տալիս և հետո վերցնում ցավը։ Այս պատճառով ընծաներն ընդունում էին իբրև Աստված, և ինչ չարություն որ կամենում էին կատարել, նախապատրաստվում էին, որպեսզի մարդկանց խաբեն, և տոնը նշում էին ուրախությամբ, ուտելով, խմելով և պարելով, որով էլ ավելի էին մարդկանց սիրտը հրապուրում։ Այս և նմանները մարդկանց կռապաշտության պատճառ եղան, սա առաջին գլուխն է։ Երկրորդ, թե քանիսն են կռապաշտության տեսակները, իմանալու է, որ բազում տեսակներ ունի։ Նախ դևերի կռապաշտությունը, երկրորդ երկնքի լուսատուների պաշտամունքը, երրորդ 4 տաժժերի պաշտամունքը, չորրորդ մարդկանց պաշտամունքը, հինգերորդ անբան կենդանիների պաշտամունքը, վեցերորդ պատկերների և մարդկանց ուրիշ գործերի պաշտամունքը, յոթերորդ
ժամանակների և նրանց մեկ մասի պաշտամունքը։ 8. Ոմանց կողմից ծառերի և բույսերի պաշտամունքը։ Բոլոր կռապաշտությունները մեծ մեղք են, որովհետև նախ Արարչին զրկում են իր պատվից և արարածներին են տալիս այդ պատիվը։ 2. Արարչին և արարածներին հավասարեցնում են։ 3. Լի են բոլոր չարություններով, երբ մարդու հոգին հեռացնում են Աստծուց, սակայն ծանրագույն կռապաշտություն է, երբ իրենք իրենց դնում են անարգ, քան պատվական իրերի ծառայության տակ, որովհետև առավել անարգ են նրանք, որոնք Աստծո պատիվը չորքոտանիներին են տալիս, քան մարդկանց, ինչպես ասում է Պողոս առաքյալը Հռոմեացիներին հղած թղթում. անեղծ Աստծո պատկերը փոխարինեցին եղծված մարդու, թռչունների, չորքոտանիների և սողունների պատկերի նմանությամբ։ Եվ Դավիթն ասում է. Աստծո փառքը փոխարինեցին խոտակեր արջառի նմանությամբ։ 3 գլուխ. Պարտ է հերքել նախ դևերի կռապաշտությունը, 2. լուսատուների կռապաշտությունը և ապա ըստ կարգի մյուսներինը։ Նախ խոսենք դևերի կռապաշտության դեմ։ Դևերին երկրպագողները խիստ տաղտկալի են 4 պատճառով. Նախ, որովհետև նրանք թշնամի են Աստծուն, և շատ ծանր է Աստծու համար, եթե որևէ մեկը դևերին է պաշտում։ 2. Որովհետև թշնամին են մարդկային ցեղի։ 3. Որովհետև շատ ստախոս են, ինչպես Հովհաննեսն է ասում. սուտ է նա և նրա հայրը։ 4. Որովհետև թեպետ բնությամբ դևերն ազնվագույն են, քան մարդիկ, սակայն մեղքով անարգագույն, և ոչ միայն մարդկանցից անարգագույն, այլև անասուններից ու բոլոր արարածներից։ Եվ հայտնի է, որ բազում պատճառներով պետք չէ պաշտել այդպիսի հոգիներին։ Նախ, որովհետև չարիք կամ բարիք են, թե բարիք են, ապա հարկ է, որ նրանք դեմ լինեն Աստծո պատիվը յուրացնելուն, և եթե չարիք են, ինչպես կարող են արժանի լինել պաշտվելու, այլ բազում անգամ նախատվել և արհամարհվել։ 2. Եթե բարիք լինեին, ապա չէին օգնի պոռնիկներին և կախարդներին, սակայն քանի որ չար են, չար գործը նրանց հաճելի է թվում։ 3. Եթե բարի լինեին, սրբերին կսիրեին, որովհետև նմանը նմանին է սիրում, սակայն քանի որ չար են, թշնամի են սրբերին։ 4. Եթե բարի լինեին, մարդկանց կբարձրացնեին դեպի հոգևոր բարձրագույն բարիքները, սակայն նրանք մարդկանց տալիս են լոկ մարմնավոր փոքր բարիքներ, ինչպես գողությունը, հափշտակությունը և նմանները, ապա ուրեմն նրանք չար են և պետք չէ չարիքը պաշտել։ 5. Մարմնավոր բարիք նրանք տալիս են կամ իրենց կարողությամբ, կամ Աստծո, սակայն չեն կարող իրենց կարողությամբ, որովհետև նախ ցույց տրվեց, թե մի է անեղծ և անհուն զորությունը, և նրա հովանու տակ է ամենայն ինչ։ Եվ նրանք թեպետ Աստծո սիրուց և շնորհից հեռացան, բայց Աստծո ներազդեցությունից բնավ չեն կարող ազատ լինել, որովհետև Աստծո ստեղծածներն են։ Հետևաբար, այն բոլոր բարիքները, որ նրանք տալիս են, Աստծո պարգևն են, իսկ նրանք Աստծո ծառաներ։ Եվ թեպետ բարի հոգիները բարիքի միջնորդն են, պետք չէ նրանց պաշտել, այլ ըստ չափի պատվել։ 6. Նրանք, որ բարիք են գործում, կամ գործում են հարկադրաբար, համաձայն բնության, ինչպես հուր, և կամ ազատ կամքով և բնությամբ, և սակայն նրանց բոլորովին վայել չէ պատվել։ Նրանք գործում են ազատ կամքով կամ Աստծո հրամանով, կամ ընդդեմ Աստծո հրամանների։
Արդ, եթե գործում են ընդդեմ Աստծո հրամանների, հակառակ են Աստծուն, իսկ եթե Աստծո հրամանով, ապա հարկ է պաշտել Աստծուն և ոչ նրանց։ 7. Եթե մեկն ասում է, թե այսպիսի հոգիները բարկանում են մարդկանց վրա, ուստի պարտ է նրանց պաշտել, որպեսզի չվնասեն։ Բայց այս ևս անմտություն է, որովհետև նրանք կամ բարի են, կամ չար, թե բարի չեն, մարդուն հարկավոր է բարկանալ նրանց վրա, սակայն միայն զղջման բերող մեղքերի պատճառով, ապա ուրեմն պարտ է զղջումով և սրբությամբ և ոչ կենդանիների արյամբ հաշտվել Աստծո հետ։ Սակայն նրանց բարկությունը չար է, ինչպես գազաններինը, որոնք մինչև արյուն չեն ճաշակում, չեն հանգստանում։ 8. Երբ Աստված հաշտ է մարդկանց հետ, և նրանք բարկացած են, նրանց բարկությունը կամ կարող է վնասել, կամ ոչ։ Թե իզորու է վնասել, պարզ է, որ Աստված ամենազոր լինել չի կարող, որովհետև չի կարող փրկել իր սիրելիներին նրա ճիրաններից, և եթե չի կարող վնասել, ապա պետք չէ վախենալ և պաշտել նրան։ 9. Աստված նրանց չարությունը ետ է վանում կամ թույլ է տալիս։ Եթե ետ է վանում, պետք չէ վախենալ, իսկ եթե թույլ է տալիս, ուրեմն օգուտի համար է թույլ տալիս, որպեսզի թշնամիները տանջեն սրբերին և նրանք վարձատրվեն։ 10. Կամ նրանց զորությունն իմաստությամբ, արդարությամբ և կարգավորությամբ է, կամ ոչ։ Թե կարգավորությամբ են կատարում, պետք չէ, որ սրբերը նրանց զորությունից վախենան, այլ սոսկ մեղատգետ և անիրավ է, ապա դրանց ձեռքով պակասավոր մարդը դիվահարվում է։ Եվ եթե որևէ մեկը նրանց պաշտում է անիրավության համար, ապա անհրաժեշտ է, որ նա դիվահարին և տխմարին պաշտի։ 11. Նրանց զորությունը կամ ազատ է, կամ կապված, թե ազատ է, ինչու բոլորին չի օգնում, որպեսզի նրանց զոհեր և պատարագներ մատուցեն, և եթե կապված է, հարկ է, որ պաշտեն Աստծուն, որ կապեց նրան և ոչ սատանային։ 12. Երուսաղեմում նրանց պատիվը պակասեց Աստծո հրամանով, և այժմ ամբողջ երկրում Քրիստոսի ավետարանով, ինչպես Ղուկասի ավետարանում է ասվում, թե երբ հզորը զինավառվում է, նրա ինչքերը խաղաղության մեջ են, բայց երբ նրանից առավել հզորն է գալիս ու հաղթում, նրան զինաթափ է անում։ Արդ այն մեծ զորությունը, որ նրան արգելում է, կամ Աստծո զորությունն է, կամ մարդու։ Եթե զորությունն Աստծունն է, ապա նրանք թշնամիներ են, և եթե զորությունը մարդունն է, նախ հարկ էր, որ նա վախենար մարդու զորությունից, քան մարդը նրա զորությունից։ Ուրեմն պետք չէ նրան պաշտել, որովհետև նա արարող չէ, այլ միայն թշնամի, ինչպես Դավիթն է ասում. «Հեթանոսների բոլոր կուռքերը դևեր են, բայց Տերը երկինքը ստեղծեց»։ Հարկ է խոսել ընդդեմ նրանց, որոնք լուսատուներին Աստված կարծելով պաշտում են։ Նախ խիստ անպատվություն է, երբ մեծը փոքրին է ծառայություն մատուցում, մինչդեռ մարդը աստղերից մեծ է, որովհետև նրանք մարդու համար եղան, ինչպես Մովսեսն է ասում Արարածոց գրքում. «Նրանց դրեց հաստատության մեջ երկրի լուսատուները լինել»։ Եվ երկրորդ օրինաց գրքում ասում է. «Արիգակին, լուսնին, աստղերին և երկնքի բոլոր զարդերին նայելով, մոլորվելով մի երկրպագիր նրանց, որ ստեղծեց Տեր Աստված երկնքի տակ գտնվող բոլոր ազգերին ծառայելու համար»։ Երկրորդ, նրանց երկրպագողներն են ասում, թե մարդկանց չար և բարի սովորությունները լուսատուներից են։ Այդ պատճառով հարկ է պաշտել նրանց։ Այս էլ սուտ է, որովհետև
լուսատուներն իրենց ներգործությունն ունենում են կամ բնությամբ, կամ կամքով և գիտությամբ։ Եթե բնությամբ է ներգործումը, ապա այդ ներգործությունը ցածր է, քան մարդկանցը, որոնք գործում են կամքով և գիտությամբ։ Որովհետև իմաստասերներն ասում են, թե բնությունները գործում են իբրև ծառաներ, և երկու ներհակ ուժերը չեն կարող գործել, այլ միայն մեկը, ինչպես կրակը կարող է միայն տաքացնել, մինչդեռ անձնիշխան կամքն ու գիտությունը ներգործում է իբրև տեր և իշխում է երկու ներհակ ուժերին։ Իսկ եթե լուսատուները ներգործում են բնությամբ, ապա սուտ են նրանք, որ ասում են, թե նրանք պատճառ են իմաստության, տգիտության, բարու և չարի, որովհետև սրանք առավել բարձր են, քան մեր բնությունները։ Եվ եթե կամքով և գիտությամբ են ներգործում և իրենց կամքով մարդու մեջ չարություն և մեղք են ներարկում, չարագույն են և Աստծո թշնամիներ։ Երրորդ, ինչ չարություն որ ունեն, կամ բնությամբ ունեն, կամ հետո են ստացել։ Բնությամբ չունեն չարություն, որովհետև Աստված նրանց բարի է ստեղծել և Աստծուց հեռու է չար ստեղծելը։ Իսկ եթե հետո են ստացել և բարուց հեռանալով չարացել, հոգով ապականվել, որովհետև նրանց երկրպագողներն ասում են, թե լուսատուները հոգի ունեն։ Բայց սուտ են, որովհետև նրանք ճշմարտապես հոգի չունեն, և եթե ունեն, անկարելի է, որ նրանց մարմինն անապական լինի և հոգին ապականացու, քանի որ հոգին պատվական է, քան մարմինը։ Ուրեմն սուտ է ասելը, թե մարդկանց սովորության մեջ չարը կամ բարին լուսատուներից են։ Չորրորդ, անկարգություն է ասել, թե այն, որ բարձր է և առաջին, խնամվում է նրա կողմից, որ նվաստ է և վերջին։ Մինչդեռ մարդկանց միտքը և կամքը շատ ավելի բարձր են, քան երկնային մարմինները, ուրեմն երկնային մարմիններն ինքնուրույնաբար չեն կարող ինչ-որ բան հեղել կամ ներարկել մարդկանց մտքի և անձնիշխանական կամքի մեջ։ Հինգերորդ, ոչ մի մարմին չի կարող ներգործել առանց շարժման միջնորդության։ Մինչդեռ մարդկային միտքն ինքնըստինքյան ենթակա չէ շարժման, որովհետև երբ մարմնի շարժումը դադարում է, հոգին առաքինության և իմաստության է ձգտում։ Եվ քանի որ միտքն անշարժ է, այս է պատճառը, որ Արիստոտելն ասում է, թե ամենայն ինչ, որ շարժվում է, մարմին է, սակայն միտքը մարմին չէ, և ոչ էլ մարմնի զգայություն, ինչպես աչքը տեսողական զորություն։ Այս պատճառով մարդու միտքը և կամքը լուսատուների շարժումից ոչինչ չի կարող ընդունել, քանի որ նրանց իշխանության տակ չէ։ Վեցերորդ, կռապաշտներն ասում են, որ ամեն ոք, ով սրանց ներքո է ստեղծվում, բարի կամ չար է լինում հարկադրաբար, և այն, որ այդ պահին և րոպեին է սկիզբ առնում, կարող է իր վախճանին հասնել կամ ոչ։ Այս ևս սուտ է, որովհետև բազում անգամներ տեսնում ենք, որ մեկ աստղի տակ նույն պահին երկու ծնվածներից մեկը բարի է, մյուսը չար, ինչպես Հակոբը և Եսավը։ Եվ բազում անգամներ պատահել է, որ երկուսը միևնույն պահին նույն գործն են ձեռնարկում, մեկի գործը ավարտվում է, մյուսինը ոչ։ Ուրեմն մարդկանց բարի և չար սովորությունն աստղերից չէ։ Յոթերորդ, հոգևոր գոյացության ներգործության կերպը այսպես է. նախ նա իր սկիզբն ըստինքյան առնում է խորելով և ցանկանալով, և երկրորդ ըստինքյան ներգործում է միավորվելով մարմնի և ապա նրանց միջնորդությամբ հեռավոր մարմիններին։ Ներգործության այս կարգը սկսվում է հոգու մտածումով, որ աննյութեղեն է, ապա մինչ նյութեղանում է գործը, հոգևոր նրբությունից հեռանում է այն։
Ուրեմն աստղերն այսպես են ներգործում մարդկանց վրա. աստղերը, որոնք շատ հեռու են, կարող են նյութականորեն ազդել, ինչպես ասենք, ջերմությամբ և սառնությամբ, հիվանդությամբ և առողջությամբ, սակայն չեն կարող տալ խելք և առաքինություն, չարություն և բարություն, որովհետև սրանք հույժ ոգեղեն են։ 8. Ամեն այն ինչ, որ երկնքի և լուսատուների շարժումից է արտազատվում, բնության ազդեցությունից է։ Ուրեմն, եթե մարդու կատարած ընտրությունը լուսատուներից է, ապա ինչ որ նա ընտրում է, բնությամբ է ընտրում, ինչպես անասունները, և ոչ ազատ կամքով։ Եվ միաժամանակ հակառակ է Արիստոտելին, որ ասում է, թե ներգործության սկիզբը երկուսն են՝ բնությունը և ազատ կամքը։ 9. Այն առարկան, որ բնությամբ է, առավել ճշմարիտ է, որովհետև բնությունն իր ներգործության մեջ սակավ է սխալվում։ Ուրեմն, եթե մարդու կատարած ընտրությունը բնությամբ է, այսինքն լուսատուների շարժմամբ է, մարդիկ առավել ճշմարիտն են ընտրում, քան չարը։ Սա էլ հայտնապես սուտ է, որովհետև Սողոմոնը և Արիստոտելը գրում են, թե չարիքը շատ է և բարիքը սակավ։ 10. Այն արարածը, որ նույն տեսակից է, չի փոփոխվում բնության ներգործությունից, ինչպես ծիծեռնակը նույն կերպով է իր բույնը շինում, և բոլոր սարդերը նույն կերպ են ոստայինը հյուսում։ Ուրեմն, եթե մարդու կատարած ընտրությունը լուսատուներից լիներ, ամբողջ մարդկությունը նույն ընտրությունը կկատարեր։ Սա էլ հայտնապես սուտ է, որովհետև մարդիկ բազում ընտրություն են կատարում, ինչպես տարբեր արվեստավորները, ընտրում պես-պես առաքինություններ, զանազան մեղքեր։ Ուրեմն, մարդու կատարած ընտրությունը լուսատուներից չէ։ 11. Արիստոտելն ասում է, որ այն, ինչ բնության հարկադրումով է, մնում է անվարձ և առանց մեղքի։ Ուրեմն, մարդկանց սովորությունն ընտրությունն անհրաժեշտաբար լուսատուներից է, հետևաբար ոչ մեղք կա, ոչ հատուցում, ոչ արքայություն և ոչ դժոխք, և իզուր է Աստծո հրամանը դիմակայել մեղքերին և բարիք գործել, և սա մեծ հերձված ու անհավատություն է։ 12. Լուսատուներին պաշտողները երկրպագում են կամ լուսատուների հոգիներին, կամ մարմիններին, կամ երկուսին միասին։ Եթե միայն նրանց հոգին են պաշտում, դարձյալ նույնն է, և նույն խոսքով կարող ենք առարկել նրանց, և եթե նրանց անհոգի մարմինն են պաշտում միայն, մեծ նախատինք է ծառայել նրան, որ չի զգում երկրպագությունը և չի կարող հատուցել։ Եվ եթե պաշտում են հոգուց և մարմնից բաղադրվածին, այն հոգին կամ բանական է և կամ անբան, եթե անբան է, ուրեմն բնության կարգը խախտված է, որ բանական արարածը պաշտում է անբան արարածին։ Եվ նրան աղոթելը նույնն է, ինչ աղոթես խուլին, որը չի լսում, դեռ ավելին հույժ անհարիր է, որ աստվածային զորությունը նրա մեջ լինի, որը ոչինչ չի կարողանում, ոչ լսում և ոչ էլ տեսնում է։ Եվ եթե պաշտում են մարմնից և բանական հոգուց բաղադրվածին, այդ դեռ չի նշանակում, թե լուսատուները Աստված են, որովհետև Աստված ամենակարող է, և նրա կամքը ոչ ոք չի կարող խափանել։ Բայց աստղաբաշխներն ասում են, թե աստղերի արտահոսքը միշտ խափանվում է, որովհետև դրանք հակառակ են իրար, մեկը տաք է, մյուսը սառը։ Այս պատճառով մեկ-մեկու հաղթում են և մեկ-մեկու ոչնչացնում, այս ևս հեռու է Աստծուց։ Ուրեմն լուսատուների պաշտամունքը մոլորություն է, և շատ աստղագետներ այս մոլորության մեջ էին և տակավին կան, սակայն մարգարեների խոսքը հանդիմանում է նրանց։ Երեմիան ասում է.
Այսպես է ասում Տերը. երկնքի նշաններից մի զարհուրեք, որովհետև նրանք վախենում են Աստծո երեսից, որովհետև հեթանոսների բոլոր օրենքները սնոտի են։ Եվ Եսային ասում է. աստղագետները թող բարձրանան և փրկեն քեզ, նրանք, որ զննում են երկնքի աստղերը, թող պատմեն քո վրա գալիքը։ Հարկ է առարկել նրանց, ովքեր պաշտում են իրենց ձեռագործ կուռքերին, և այն բոլոր բաները, որոնք անարգ և նվաստ են, քան մարդկային բնությունը։ Եվ այսպիսի կռապաշտությունը առավել արգահատելի է, քան կռապաշտության մյուս բոլոր տեսակները, որովհետև այսպիսի կռապաշտությունը մարդուն դարձնում է նախ թշվառական, երկրորդ անիծված, երրորդ նախատինքի և ծիծաղի արժանի։ Նախ թշվառական է դարձնում, որովհետև իր ազնիվ բնությունն անարգ է համարում և իրեն դնում անարգ արարածների շարքում։ Ասում են, թե Սոկրատեսը սպանվեց այն պատճառով, որ չկամեցավ կուռքերին պաշտել, քանի որ մարդկանց ձեռքի գործն են, ասում է. շատ ավելի պաշտում եմ շներին, որոնք բնության արվեստով են արարված, որովհետև պատճառն ավելին է, քան պատճառի հետևանքը։ Եվ Սողոմոնն իմաստության գրքում ասում է. թշվառական են նրանք, և մեռելների վրա է նրանց հույսը, ովքեր Աստված են համարում մարդկանց ձեռքի գործը։ Երկրորդ, այս կռապաշտությունը նզովյալ և անիծյալ է, ինչպես երկրորդ օրինաց գրքում ասվում է. անիծյալ լինի այն մարդը, որ պատկերներ ու արձաններ է կերտում, քանզի Տիրոջ առջև պիղծ է արվեստագետի ձեռքի գործը։ Եվ իմաստության գրքում ասվում է. անիծյալ է ձեռագործ իրը և նա, որ ստեղծում է այն։ Երրորդ, այս կռապաշտությունը մարդուն դարձնում է ծիծաղի արժանի, ինչպես Երեմիան է ասում. ամաչեցին բոլոր ոսկերիչներն իրենց կերտվածներով, քանզի սուտ են նրանք, և նրանց մեջ շունչ չկա, ուն այն է այդ գործը և ծիծաղի արժանի։ Եվ իմաստության գրքում ասվում է. ապրելու համար մեռելին է աղաչում, և թիկունքին հասնելու համար կասկածելիին է օրհնում։ Եվ Եսային ասում է. հյուսնը փայտ ընտրեց, կեսը այրեց և մյուս կեսից աստվածներ շինեց, և աղոթեց նրանց ու ասաց. փրկիր ինձ Աստված իմ։ Այստեղից պարզվում է, որ կռապաշտությունն ատելի և ընդունայն է, որովհետև միակ է ճշմարիտ Աստվածը։ Սրանք ընդդեմ նրանց են, ովքեր ասում են, թե բազում աստվածներ կան։